Ora, lav ara chem, blish di boyla, ha. O. O yebot. Ha. Oy, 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 oy. Pati, pati, hetevne. Ora che hayr. Che, hovan mort hanum akh. Sirius van lav ugaki. Ash o, lavner, gushakets, gush. Yebats kolakado. Ահա որ ուժեղա։ Որա ախպերս։ Արա դե լավ էլի։ Արա դե երիկա զանգ եք արա։ Так, привет բոլորին հայեր, դուք հիմա գտնում եք Sirius Gaming ալիքում ու այսօր մեր հյուրն է այս ջունգլիների ֆոնի վրայի տեղ։ Բարևամը։ Բարևներս բոլորիդ, ախպեր, ձեզ հետ AMH live-ը ու մեկը Sirius էլ, հիմա բարևեք, մտիրան է բարևեք։ Բոլորով, բոլորով անպայման լայքում ենք այս վիդեոն, ովքեր բաժանորդագրված չեն։ Բաժանորդագրվում են Sirius Gaming ալիքին, մենք կարող ենք դառնում 60,000 ու այսօր ես ու AMH-ն խաղում ենք 1v1։ Հա։ Չէ, ախպեր։ Գրածա, գրածա, բայց մի հատ կոմերում ի՞նչ է գրել էլ, հիմա այնս դու։ Այ հենց դու։ Ախպեր, ես եմ գրելու, թե ովոն։ Վստահ եմ, էլի դու գիտեմ ինձ եք ասել։ Չի քննարկվում, այդ չի քննարկվում։ Գնացինք լավ։ Դրել ես չէ լայքդ։ Այս է ինչ անում Սիրիուսը AMH-ին։ Ուղղակի դրան չեմ անում նա։ Так, ժորտ, ավոր ձևից էս մի տեսակ լարված խաղը սկսեցինք, հա։ Հմի, ուսով եմ շատ են գրե AMH-ը։ Խաղում ենք տոպվի, առանց լազեր, առանց պատկատ, առանց տենց ինչ-որ ասոբը քեմ։ Հա, ապ, չէ գելեսի, այ աղպեր ես եմ կրելու, ոնգե։ Ու ամենակարևորը, խաղում ենք ձեր սիրած պերսոնաժով մումիայով, բաչիկներ բոլորիդ։ Ուր ես, դեմսա, արի, ոխ գլուխ, արա լավ, արա։ Team has scored. Master. Ye boys laugh full it. Ara ara ara. Mama Svetka bujvel. Ինքն է լավ ֆուլ ես ավը. Ուղղակի ուրիշ կամ վրաշենք ինքը։ Ոյ, չէ, ճոգելա, բիթիա։ Ой, сводс կանգնեց էկրանը, 1-1. Արմաննա Ռաշո։ Ե, բոյ, ե, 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 1v1։ Էիշ, 1v1, արա 1-1։ Ախ, դեմս, արի, արի։ Ու, ջիջի AMH, միած բոլորով։ Լավներ, լավներ AMH, սիվատ գրակեցին։ Ու եթե ուզում եք AMH-ի հետ։ Ի՞նչ տիպի զալյոտ չկար արա։ Ու եթե ուզում եք AMH-ի հետ էլի վիդեոներ լինի, հատ ակտիվություն եք ցուցաբերում։ Ու ես, արա։ Ախ, ախ, արա ջիջի շատ լաններ։ Շատ ֆուլա։ Ախ, արա տեղը չէ ջոգե։ Եկավ, եկավ։ Արա, արի, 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 արի։ Հա, ջիջի, յե։ Մաց դե արի պարել։ Յե, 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 յե։ Ա, եկավ։ Ախ, չէ։ Արա լավ, արա, արա լավ, արա։ Երեք, երեք։ Բայց ավասար ֆուլեցինք էլ իրար։ Ահա։
Լավն է, Սիրիուս։ Դու արա Արա ֆուլ եմ։ Ինքդ էլ ֆուլ, ես էլ ֆուլ, հայր։ Չեմ էտալու։ Գարի թավն։ Գնա։ Արա թավ եք պտե ժողովս։ Եկա։ Ay kapraş. Ara oro. Oro. Yeah. Ha, ha, stay me. Stay me. Ay kaf. Pati, pati, hey devni. Vay yebat. Las başman vetsin. Լավներ, լավներ։ Առանց շլեմ, առանց բռնիկ։ Արա, ես ուրդ ես կրակում, Արման ջան, արա։ Լավնա, լավնա, շախ չեմ տալիս։ Գանի, չէ, մատ կենտրոնացի, Արման ջան, արա։ Հովան կոնկրետ չախը մա։ Արա, իրեքով յոթ կրվում ենք, աղբեր։ Ora che hay. Che, hovan mort hanum aghber yes chum kam. Slayker-i arkhani handipuma hayr esi. Esi serious van love ugaki. Reloading. Bozhumen kelnumenk. Target down. Best shot. Արա մի հաչ կպա աղբեր։ Իննով իրեք, հայր։ Իննով իրեք կոնկրետ։ Ոյ, բայց կես պատրոն կպնում ա, որտեղ բրոնիկ ու շլեմ չկա, բայց լավն էր, լավ պիկեր, հավ մալա դեց ամահը։ Ես ֆոկուսնիկ ինչ հերավ։ Հիա։ Արա չէ, չէ, եկավ, պաբեք, պաբ, պաբեք, արա լավ, արա, հինգով տաս այդում խա, արա չէ, ստող ուրեգը շատ լավնա, ու ինքն է լավ կրակեց, պեց դե, ասնում եք հինք այր, Պրեֆիտակ քեզ դուս գալի, հետ է Սիրիուսի պրեֆիտակ։ Եկավ, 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 եկավ։ Ա, չէ։ Արա, այստեղ ո՞նց է սենց արագ-արագ հելում, սենց վերև, ներքև, սենց եսիմ, թվաբանություն, աշխարհ, երկրաչափություն, ֆիզիկա, քիմիա, անգլերեն, ռուսաց լեզու։ Էդ ո՞նց է տենց ստացվում։ Easy. Nay, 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 what's up, Ultali? Ara la, wachper. Kompas horn. Հզորացելեմ, հաղս շատ է բացվե հայր. 5-ով 14 կոնկրետ հայտարակ են գլում ինձ հիմա հայր. Ա, բայց ես չեմ ուզում սենց գրվեմ. Ամահան էլի մեր լավ հայկական PUBG խաղացողներից է պրոստը Սիրիուսն է շատ ուժը Արի, դավայ Որը աղբերս աղբերս Մորթ այդ, ահը
Տենց է, որ հաշվի մեջ առաջ են, ոյ է, բայց հաշվ, ու, լավներ 6-ով 17, հայր, հորը սարև Հորը աղպերս, հորը սարև ահավոր Եդ գլուխը խեր քորը, մելի միրով է, շջոգեցի Մի քիչ հոգեբանական ճնշում է, էլի, որ շատ եմ առաջ ախվում Ոյ է, բայց Ոյ 16 օրան ընդամենը մի պատրոնի կյանք էր մնում վրեն Աշիվը, մորացած ես դեմից ասեմ միատ կրայեք Այդ որ ասեմ է ես եմ կրելու, այդի չետի հանակ է անըմ Այդի պրոստ դենց, ասեմ մատ հանակ անըմ Է հովո Աղպերս Բոլորով չենք մորանում Այդ ոյ է, բայց զրոխը պենք Դե առաշ առա բրատ Սրո ենք Իր թող ես բուժվա Կալ խաղաց Հարա, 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 ոչ չի կպտո Շատ էր սուլ է, պիտի ռաշան էր միանշանակ Ահավոր ուժեղա Մի ռոպ է մնաց հայր Իրեք կդկրում ենք հարոշ Ոյ, լավներ, լավներ Այ, ֆուլում ա, ու չի գալի Լավներ, գուշակեց, գուշ... Եվ բայց կուլակը ադո Գուշակեց եսի ոնց ենք խալու Ոյ, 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 ոյ Արա լավ արա չեմ, բլիշտի բոյլա ահավար Նայ, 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 մորդում ա պրոստը Սեղ, պես շանս էր Երկուս ամբող չիննը կդով գրում ենք, նենք կարանք երեկ կդով գրել ամահին Ոյ, ոյ, բլյա, չի ուզում բացվի Որա, որա այդ ոս կպամ Չի ուզում բացվի Հենց հիմա, այսի լայք պատպիս կայ ուզում եսի այդ նսքիլ էր Արա դե լավ էլի Ոյ եմ բայց Հառոշ 9-24 այր Իմ մարև Սենց հաշի ուրդ էիք տեսը Հը, հը Լովներ Նայ, որա երկու ադ գլուխ Եկեք վերջը կիլն է, մենք անենք հայր Աչում եմ բոլորիտ Հաղթանակը Սիրիուսիններ 25-11 11-ով 25 գրվանք, շնաշաշաշ նորակալություն ովո ճան, որ սենց կանչեցիր ու սենց որ ջոգիր, դե հաշվին նա է, սաղ տոշնյա Արա դե երիկա զանգ եք, արա Բոլորը վիշտում եք, տիրում եք լայքերը, այնց դու, մոշ ատասվում, այնց դու, որ ասու, այնց դու, ենց իմա վիշտում ես, ունում ես քո լայքը, հետե դու ներատ գալիս ասենց ռոլիքների իմ ու հովոյի, ընդե քոմերում գրեք, ես եկը կարդամ անպայման Ահաշում եմ մի ճանադեք Ո
Ո՞վը։ Հա ջան։ Ես կարիր, հա, անգե, տենց բերիր հրավիրեցիր, ասենք։ Դա, անգե, ես ասել եմ, ես շիմենալու, ես ռևանշ այթալու, հայր։ Երբ ուսես։ Հիշեք, այսի հիշեք ախպերես։ Ռևանշ այթալու է իմ մոտ, գա կտենակ այդ ռևանշի պա ոնց ալում էլի։ Բոլորով բաժանորդագրվում եք մեր ալիքներին ու սպասում եք եկող վիդեոներին։ Այսի շատ հաճելի է ձեզ հետ։ Շատ։ Ha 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 ha.